Ale hej, tak štíře, jeli jasenk. Hýma viděl vás mým tohrem, mým bátmucene, sejlundne dýn, vůlpes pást, i gitu čum vostikanu čane azga i nám vatangu čune, sámada drekan dátaran in venetiki hans na žohovin, miáca lasgeri kazma kerpu čane, u bolorín, u šutov galu emerevan, u asem najev, Verbal etech, hini es asenk digitale, etel kelni analogov. Asenk Nikolinanein, aseluem yes der agarka jebkir maman kunem, honorarneres tvek, u kochats tunes tvek, vor yes Erevanum aprem kenem helnem, planavorem te vonsem der mere kunelu. Ինչ պետք է գնաս այն հայը ելես, պետք է ստանենք դատենք, բայց ոչ ոք չի դատում ես 25 տարի է, 20 տարի է, սենց ասում եմ հայտարարություններ եմ անում, ըստ մեդիայում հնչած հայտարարությունների պետք է քրեական գործեր սկսվեն, իգիտություն ընդունվեն, ուղիղ դիմումներ են արվում եւ այլն վեճները չի, որ ես մարտիկի հոնորարները կոխել են, հայտարարությունը արված, իմ տունն են կոխել, հայտարարությունը արված, ու ոչ մի գործ չի սկսում, բայց հանկարծ պետք է գան ասեն, դու ինչի ես անուն ու Նիկոլին ասե, ես ձեր ագարկա ջեպքիր մամանք ունեմ, արա հոնարարներս ու տունս վերադարձրեք, կլիրս ծծեք, ու նաև նրանք, ովքեր ես քֆուրի օրենքն են ընդունել, ու կիրառում են, դատարան, մենթեր եւ այլն, սաղիտ մերերեք կլիրս ծծեն, արա հոնարարներս ու տունս տվեք, արա ձեր մամանք ունեմ, ու ինձ պիտի դատեն, հեսա գամ Երևան գնանք դատվենք։